Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, հետևորդներ, 168 TV-ի եթերում ուրախնդրի հերթական թողարկումն է, հյուրընկալել եմ Հայ-ԱՔՎ ազգային քաղաքացիական միավորման համակարգող Ավետիք Չալաբյանին։ Ողջույն ձեզ, պարոն Չալաբյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես ձեզ շնորհակալ եմ։ Ինչպես տեսնում եք, արդեն մեր հակառակորդները, թշնամիները բացահայտորեն սկսել են այս վարչախմբին աջակցել եւ ի պաշտպանություն նրանց հրապարակային սատարման կոչեր եւ հայտարարություններ են անում։ Եվ կարծես թե տպավորություն կա, որ Հայաստանի առնվազն ոչ բարեկամները, հակառակորդները ամեն ինչ պիտի փորձեն անել խորհրդարանական այս ընտրություններում սրանց վերարտադրությունը ապահովելու համար։ Դրանի հակադրություն հայ ժողովրդի ճնշող մեծամասնությունը բոլոր սոցհարցումների տվյալներով համաձայն չէ այս քաղաքական ուղեգծին, ընդ որում եւ ներքին եւ արտաքին, բայց հատկապես արտաքին։ Եվ կոնֆրոնտացիա է նշмарվում շատ լուրջ, պարոն Չալաբյան, այսինքն ակնհայտ է, որ մեր ոչ բարեկամները ամեն ինչ անելու են սրանց պահելու համար, հայ ժողովուրդն էլ համաձայն չէ այս վիճակի հետ եւ փոփոխություն է ուզում։ Հիմա մենք ինչպես հանգուցալուծենք այս ճգնաժամը քաղաքական միջոցներով, այնպես որ ժողովրդին չտանենք հիասթափության, միաժամանակ ժողովուրդը սկսի ազատ շնչել եւ վերջապես վերադառնա իր բնականon համերաշխ վիճակին։ Գիտեք, բարդ հարց եք տալիս, որը թերևս միարժեք պատասխանել էս բան չունի, բայց փորձենք հասկանալ իսկապես խնդրի ակունքները եւ հասկանանք համապատասխանաբար ինչպես են կարող են լինել լուծումները։ Նախ այո, ակնհայտ է, որ գործող վարչակարգը, որին ես վաղուց թրքահաճո եմ անվանում, բոլոր այս տարիների ընթացքում այո, ունեցել է թուրք-ադրբեջանական տանդեմի աջակցությունը եւ օրինակ 44 օրյա պատերազմի արդյունքները զգալի չափով պայմանավորված են եղել հենց այս վարչակարգի քաղաքական ուղեգծով։ Արցախը հանձնել, ամեն գնով հանձնել, որպեսզի հնարավորություն բացվի Հայաստանը վերակողմնորոշվել դեպի Թուրքիա։ Եթե նախկինում դա քողարկվում էր, հիմա դա բացահայտ է։ Եվ բացահայտ է մինչալուց ոչ միայն թուրքական վարչախմբի կողմից, որը երեք իր արտաքին գործերի նախարարի շուրթերով ըստ էության ցույց տվեց իր բացահայտ աջակցությունը այս վարչախմբի նկատմամբ, որը մեր համար ի դեպ վաղուց գաղտնիք չէր, ուղղակի ամեն ինչ, այսպես ասած, այն ինչ որ քողարկված է, հիմա բացահայտ է դառնում։ Բայց այն որ այս վարչակարգի նպատակը հենց դրանում էր, Փաշինյանը իրականում վաղուց է դրա մասին խոսում։ Ուղղակի պարզապես նա օգտագործում է այսպես կոչված էզոպյան լեզուն կամ օգտագործում էր։ Նա որոշ իր մտքեր քողարկում էր, հասկանալով, որ հայ ժողովրդի տեսանկյունից օրինակ տաբու է, ինչ է նշանակում Հայաստանը ենթարկել Թուրքիային, չէ՞։ Բայց իր գործողությունները հենց այդ տրամաբանության մեջ են եւ նա պարզապես դոզավորված է դա անում, ասենք Արարատը մեր կնիկների վրայից հանել, ադրբեջանական բենզին բերել, խոսալ նրա մասին, որ Թուրքիայի հետ մեր հարաբերությունները կբերեն տնտեսական բարգավաճման եւ այլն, այդ բոլորը նույն տրամաբանության մեջ է եւ այդ տրամաբանության տակ ընկած է մի ըստեյության կարևոր թեզ։ Մոռացեք ինչ ա եղել պատմության մեջ, մոռացեք մեր հարաբերությունների ամբողջ ողբերգական պատմությունը, մոռացեք այն ամբողջ ցեղասպան դրսևորումները, որոնք տեղի են ունեցել մեր նկատմամբ ներառյալ հայոց ցեղասպանությունը 15 թվականին, բայց ոչ միայն, մինչև Համիձայն ջարդերը, Շուշիի ջարդերը, Բաքվի ջարդերը, այդ ամեն ինչը միասին վերցած։ Մոռացեք մեր համար, իրենց պատկերացմամբ, մեր համար ապագան պետք է լինի թուրք-ադրբեջանական տանդեմի ենթակայության տակ, որովհետև այդպես անվտանգ է, որովհետև այդպես մենք կապահովենք մեր անվտանգությունը։ Դա է այս վարչախմբի ըստ էության ամբողջ դոկտրինը։ Եվ իրանք նաև այդ տրամաբանության մեջ նաև ասում են դրա պատճառով մենք պետք է շրջադարձ կատարենք, մեջքով կանգնենք Ռուսաստանին, խզենք կապեր ըստ էության Իրանի հետ եւ այլն, որովհետեւ նրանք մեզ խանգարելու են Թուրքիայի հետ մեր հարաբերությունների վերականգնմանը։ Եւ առհավետ մոռանանք Արցախը, որի մասին բացահայտ օրինակ անցած տարվա օգոստոսի 23-ի ուղերձում Փաշինյանը խոսում էր։ Արցախի մասին այս տրամաբանության մեջ ընդհանրապես խոսք չկա։ Ընդհանրապես խոսք չկա։ Փաշինյանի եւ իր վարչախմբի տրամաբանության մեջ Հայաստանի Հանրապետության տարածքն էլ է ըստ էության թուրք-ադրբեջանական։ Նրանք մեզ փորձում են հրամցնել այն գաղափարը, որ Հայաստանի Հանրապետության տարածքը մեզ վարձով է տված ընդհանրապես։ Պետք է շնորհակալ լինենք, որ այսքանն էլ ունենք եւ ընդհանրապես ասած, եթե հիմա հետել պահանջեն, մաս կարող ենք տալ։ Ասենք ասում են Սյունիքով մեզ միջանցք տվեք, հա խնդիր չկա, Սյունիքով միջանցք կտանք։ Եվ այլն։ Ըստ այդ պետք է հասկանալ, որ իրանք այն տրամաբանության մեջ են, որ մենք այստեղ եկվորենք, որ այն ինչ որ մենք ունենք, ընդհանրապես ասած, մեզ չի էլ հասնում, մերը չի։ Կադաստրի թուղթ չունենք դերևս։ Այո, կադաստրի Փաշինյանն է, չէ՞, կադաստրի գաղափար ասել։ Ոչ միայն կադաստրի թուղթ չունենք, դեռ ունենք բնականաբար, չէ՞, Միացյալ Ազգերի կազմակերպությունը Հայաստանի Հանրապետությունը դեռևս 91-92 թվականներին է ճանաչել, բայց Փաշինյանի ասած հետևյալն է, մեր կադաստրի թուղթ տվող Ադրբեջանն է։
Ոչ միայն ասում կադաստրի թուղթ չունենք։ Այդ կադաստրի թուղթ տվողը Ադրբեջանն է, որը աբսուրդ է, բայց այդ գաղափարախոսությունն է անընդհատ իրանց կողմից շարժվում։ Հիմա բնական է, որ իրականությունը արմատապես դրանից տարբերվում է եւ մենք մեզ պետք է բարձ հարց տանք։ Ինչպես ենք մենք հասել այս ողբերգական օրվան։ Այս ողբերգական օրվան մենք հասել ենք, որովհետեւ նախորդ իշխանությունները բազմաթիվ սխալներ են թույլ տվել, որը հնարավորություն է տվել այս վարչախմբին դրանք շահարկելով ելնել մեր ժողովրդի շալակը, բառի բուն իմաստով, ելնել մեր ժողովրդի շալակը։ Բայց մեր ժողովրդի ինչ-որ մի հատ հատվածնել չի դուրս գալի այն պարզունակ թմբիրից, որ Ժորժ ջան, ախր ձեզ տալում են հերթական սպանդին։ Ձեր համար մի հատ Արցախը բավարար, մեղմ ասած դաշ չեղավ, ոնց մարդկանց մի շաբաթվա ընթացքում 120,000 մարդու ատրճանակի ավտոմատի փողի տակ իրանց տներից հանեցին, քշեցին ձեռներից ամեն ինչ առան, ասացին ռադղի գնացեք վերջ, մոռացեք, Արցախ գոյություն չունի։ Մոռացեք, իսկ հիմա որևէ երաշխիք ունեք, որ նույնը Հայաստանի հետ տեղի չունենա, եթե Փաշինյանը շարունակի կառավարել։ Իհարկե այդտենց երաշխիք չկա, որովհետև Փաշինյանը, եթե վաղ այդ ավտոմատի փողը բերեն դնեն Հայաստանի Հանրապետության վրա, նույնը Հայաստանի Հանրապետության հետ աներ, որովհետև Փաշինյանը արդեն հարստացել է, իր բոլոր գործընկերները, որոնք իրան բերել են իշխանության, հարստացել են, սկսել են արդեն սեփականություն ձեռք բերել, բան եւ այլն, եւ այսպես ասած իրանց հարցերը լուծել են։ Վաղ եթե իրանց ասեն, այս ամեն ինչը հանձնեք դուրս եկեք, կհանձնեն դուրս կգան։ Հիմա դա նշանակում է, որ մենք պետք է կարողանանք այս իրականությունը արմատապես փոխենք, ընդ որում այս իրականությունը արմատապես փոխելը հեշտ չի, որովհետև Փաշինյանը արդեն որոշակի իներցիա է ստեղծել։ Օրինակ, կարելի ասել համարյա ստրկացրել է իրավապահ համակարգը։ Համարյա ստրկացրել է։ Իրավապահ համակարգում դա կլինի ոստիկանություն, քննչական, ԱԱԾ, դատախազություն եւ այլն։ Տասնյակ հազարավոր մարդիկ են աշխատում։ Միասնմանան ոստիկանությունն էլ եթե գումար են կա, տասնյակ հազարավոր մարդիկ, որոնք այս ընթացքում մեր աչքերի առաջ ամեն օր խախտում են սահմանադրությունը, խախտում են օրենքները, խախտում են մեր իրավունքները, վարձատրվում են մեր վճարած հարկերով եւ շարունակում են խախտել մեր իրավունքները։ Եկեղեցիներ են գրավում, եկեղեցիներից դուրս են շպրտում հավատացյալներին, թույլ չեն տալի եկեղեցիներ մուտք գործեն եկեղեցիների օրինավոր քահանաները։ Պատարակի տեքստ են խմբագրում ԱԱՑ-ում օրինակ։ Պատարակի տեքստ են խմբագրում, կեղծ թղթեր են տալիս ինչ-որ մի հատ սիվիկների, որով ինչ-որ մեկին կարգում են ԿԳԲ-ի գործակալ։ Բաց այդ կեղծ թուղթ են տալի, ասում են, այս մարդը ԿԳԲ-ի գործակալ է, ու մեկ էլ վայրահաճոց է սկսում։ Մենք ունենք իրավապահ համակարգ այսօր Հայաստանում, որը դադարել է ծառայել օրենքին, սահմանադրությանը կամ քաղաքացիին։ Դա շատ կարևոր քննարկման թեմա է, պարոն Շարաբյան, բայց իմ նախնական հարցադրումից չհեռանալով, ես այսօր ուզում եմ ավելի շատ մենք ելքերից խոսենք, որովհետև այդ մասին, հատկապես այս կամակատար իրավապահ ու մասնակիորեն նաև դատական համակարգի մասին մենք եւ դուք հանձնապես շատ եք խոսել եւ ձեր ղեկավարած կազմակերպությունը։ Բայց այն, ինչ վերաբերում է Փաշինյանի ստեղծած քարոզչական թեզերին, այն ուղեղների լվացման massայական գործիքակազմին, որ արվում է ամեն օր 100 հազարավոր մարդկանց ուղղությամբ, հետեւյալն է՝ մի քանի հիմնական քարոզչական թեզ ու խնդրեմ նաև փորձենք հիմնական հակափաստարկները ներկայացնել մեր ազգաբնակչությանը։ Առաջինը, որ շատ ծիծաղելի է հնչում, բայց Էրդողանը աշխարհի տիրակալն է։ Էրդողանը աշխարհի հզորագույն առաջնորդներից է եւ ինչպես նա որոշի, այդ կարգավիճակին, այդ բախտին, այդ ճակատագրին էլ կարժանանա Հայաստանը։ Եվ քանի որ Էրդողանի տրամադրվածությունը Հայաստանի ու հայկական հարցի հանդեպ ընդգծված բացասական է, մենք չպետք է շարժենք նրա զայրույթը, վրդովմունք, այլ պետք է արժանանանք նրա բարեհաճությանը։ Եվ երկրորդ, որը լրացնում է այս առաջին կեղծ քարոզչական թեզին, այն է, որ ով էլ գա նույնն է լինելու։ Եվ ցավոք սրտի նույնիսկ անտարբեր կամ հոգնած հիասթափված հասարակությանը սրանք փորձում են հրամցնել հետեւյալը. մեզ չեք ընտրելու, մեզ չեք ուզում, լավ, բայց որևէ այլ քաղաքական ուժի հետ էլ հույս մի կապեք։ Ազգային ուժեր չկան Հայաստանում, որովհետև ով էլ գա, օբյեկտիվորեն այս իրողությունից պիտի ելնի։ Տեսեք, բնականաբար կեղծիք է այդ գաղափարը եւ մենք վերադառնում ենք նաեւ նրան, թե իսկապես ինչպես պետք է այս իրականությունը փոխել։ Որովհետեւ մենք կարողանանք իրականությունը փոխենք, մենք պետք է սկզբից նրա հետ հաշվի նստենք։ Ես դրա համար էի նախաբանի ասում, ըստ էության խոսում նրա մասին, որ Փաշինյանը այս ընթացքում կարողացել է բավական մեծ ռեսուրս կուտակել իր ձեռքում, ուժային ռեսուրս, ֆինանսական ռեսուրս, քարոզչական ռեսուրս եւ այլն, որը հասարակության ինչ-որ մի մասին բնականաբար կաշկանդում է, մենք դա հասկանում ենք։ Եվ դա վատ նորությունն է, բայց կա լավ նորություն։ Լավ նորությունը հետեւյալն է, որ հասարակության առողջ մասը դիմադրում է։ Ես տեսել եմ այդ դիմադրությունը դեկտեմբերի 18-ին, երբ որ մեր հասարակության առողջ մասը մի քանի հազար մարդ առանց որևէ հատուկ կազմակերպման, առանց որևէ հրանգահարման,
առանց ադմինիստրատիվ ռեսուրսի կիրառման սրտի կանչով գնաց Մայրաթոր Սուրբ Էջմիածին եւ պաշտպանեց մեր սրբությունը Փաշինյանից եւ իր հերոսակներից։ Բավարար էր այդ դիմադրությունը։ Բավարար չէր, բայց այդ օրը մենք կարողացանք պաշտպանել։ Եվ իբրև դատելով նրանից, որ Փաշինյանը խոստանում էր դեռևս հոկտեմբերին ազատվել կաթողիկոսից, իսկ հիմա հունվար ամիսն է եւ իր ամբողջ արշավը մտել է փակուղի, նշանակում է, որ այնուամենայնիվ այդ դիմադրությունը ինչ որ արդյունք տվեց։ Իմիջիալս պետք է հիշել նաեւ։ Այո, դիմադրությունը միշտ արդյունք է տալիս։ Եթե կազմակերպված է, եթե վճռական է, եթե խելամիտ, խելոք միջոցներով է արվում, օրինական, իրավական միջոցներով նա արդյունք տալիս է, որովհետև ըստ էության Փաշինյանը հասկացավ, որ ինքը գալիս է մի սահմանագծի, որից այն կողմ անցնելու դեպքում ինքը ամբողջ աշխարհի աչքերում դառնալու է, այսպես ասած, պարիա, այսինքն մարդ, որը օրենքից դուրս է։ Նա հասկացավ, որ խնդիրը իր համար է դա։ Ինքը պետք է գա անձամբ ներխուժի Մայրաթոր կամ Վեհարան, անձամբ, որտեղ իր հերոսակները, իր կամակատարները այդ ուժը, այդ կարողությունը չունեն։ Ինքը դա գիտակցեց եւ ինչ որ իմաստով հետ կանգնեց։ Հիմա, որովհետեւ մենք կարողանանք Փաշինյանին իշխանազրկենք եւ Հայաստանում ազգային իշխանություն ձևավորենք, մենք պետք է կարողանանք իրականացնել այս ընթացքում մի քանի կարևոր բան, ես հերթով ձեզ ասեմ։ Առաջինը, այդ ուժային բևեռը պետք է ձևակերպել սկզբից։ Չի կարող առանձին վերցրած տարբեր փոքր քաղաքական ուժեր պայքարեն Փաշինյանի ստեղծած հրեշավոր մեքենայի դեմ։ Չեն կարող։ Դա նշանակում է, որ մեր նորաստեղծ ազգային ուժերը, ես խոսում եմ միայն նորաստեղծ ազգային ուժերի մասին, որոնցից ամեն մեկ առանձին վերցրած այդ կարողությունը չունի, բայց միասին վերցրած, եթե իրենց գործողությունները, իրենց ծրագրերը, իրենց ռեսուրսները, իրենց առաջնորդական ներուժը համակարգեն, դրա կարողություն ունեն, որտեղ հասարակության մեծամասնությունը Փաշինյանին դեմ է։ Խնդիրը հասարակության մեծամասնությունը առաջնորդելն է։ Դուք կարող եք թվարկել նաև այդ ուժերի անունները։ Չեմ ուզում, որովհետև յուրաքանչյուրը տարբեր անուններ է այդտեղ տեսնում։ Ես չեմ ուզում թվարկեմ ուժերի անունները, չեմ ուզում թվարկեմ, յուրաքանչյուրը թող պատկերացնի այնպես ինչպես, բայց ես ուզում եմ ասեմ, մեր քաղաքական ուժը, որը թեև արտակուստ կոչվում ազգային քաղաքացիական միավորում, իրականում բոլորի աչքերի առաջ աշճանաբար քաղաքական ուժ է դառնում, եւ դա ցույց են տալիս եւ հանրային կարծիքի հարցումները, դա ցույց է տալիս լրատվամիջոցների եւ էքսպերտային փորձագիտական գնահատականները, նույնիսկ դեսպանություններն են սկսել դրա մասին խոսել, մեր ուժը հայակվում բնականաբար դրանցից մեկն է։ Առաջի 5-ի մեջը։ Տենց ձևակերպենք, որպեսզի որևէ մեկին, այսպես ասած, չթերագնահատենք կամ չգերագնահատենք։ Եկեք այստեղ մի կարևոր վերապահում էլ անենք եւ անցնենք առաջ։ Մարդիկ կան, որոնք խոսում են ամբողջ ընդդիմության միավորման մասին, որը նույնիսկ տեսականորեն կարծում եմ անիրագործելի է։ Միշտ խոսվել է այդ մասին, բայց դա ուղղակի հնարավոր չի պատկերացնել։ Ու հիմա մարտահրավեր են նետում, ասում են, քանի որ մեկ իշխանություն կա, բոլորը առանց բացառության, առաջին նախագահի ուժից սկսած մինչև այսօր ձևավորվող կուսակցություն պետք է մեկ ուժի մեջ լինի։ Ես բացատրեմ ինչի դա բնականաբար իրատեսական չի, հա։ Իրատեսական չի մի քանի պատճառներով, մի քանի, նույնիսկ ոչ մեկ պատճառ։ Նախ եւ առաջ տեսեք, մենք երբևիցե իշխանության մեջ չենք եղել նախկինում, երբևիցե։ Եվ ոչ միայն ես անձամբ, Հայ-Ակվեի ոչ մի անդամ նախկինում իշխանություն չի ներկայացրել։ Դուք էլ գիտեք դրա մասին, որը նշանակում է, որ նրանք, ովքեր նախկինում եղել են իշխանության մեջ եւ որոշակի պատասխանատվություն են կրում նաեւ այսօր առաջացած իրավիճակի համար, եւ նրանք, որոնք երբևիցե այդ պատասխանատվությունը իրար հետ չեն կրել, նույն կացայի մեջ չեն կարող լինել։ Նույն կացայի մեջ չեն կարող լինել։ Դա քաղաքական պատասխանատվության խնդիր է, խոսքը անձերի մասին չի, խոսքը քաղաքական ուժերի մասին է։ Նախկինում անձեր կան, որոնք ընդհանրենք իրենց բնակավարի լավ փորձագետներ են եղել, մասնագետներ են եղել եւ այլ, այդ անձերի հետ կարող ես համագործակցել։ Բայց քաղաքական ուժը, որը նախկինում իշխանություն է եղել, դու իր հետ չես կարող, այսօր գնաց դաշինքով ընտրությունների, չես կարող, որովհետեւ դա սխալ է։ Մարդիկ իրենց բնական, այսպես ասած, ինստինկտներով հասկանում են, որ նրանք էլ են պատասխանատու այսօրվա իրավիճակի համար, եւ դա ոչ մի կերպ հնարավոր չի հերքել, դա մեկ։ Երկրորդը, տարբեր ուժեր, գիտեք, նաեւ տարբեր նաեւ արտաքին ազդեցությունների կարող են կամ կարող չեն։ Հայ-Ակվեն օրինակ հայակենտրոն ուժ է։ Այս ընթացքում մեր շուրջը անընդհատ փորձել են հոտոտեն այս վարչախումբը, որպեսզի ինչ-որ մի հատ արտաքին կապ գտնեն, հա, եւ փորձեն մեզ դրանում եղել, չեն կարողացել։ Դա բոլորին են անում, բայց տեսնում ենք, որ իրենց արտաքին աջակիցը Հական Ֆիդանն է օրինակ։ Իրենք խիստ նեղսրտում են Սոլովյովի ասածից, որը պետական պաշտոնյա չի, քարոզիչ է, դա էլ ասել է դեպ ոչ պետական եթերում։ Այո, շատ դատապարտելի բան է ասել։ Իհարկե դատապարտելի է, բայց Հական Ֆիդանին Ալենսիմյանը շնորհակալություն է հայտնում, պարոն Չալեբյան, շնորհակալություն է հայտնում։ Այն որ այս վարչախումբը թրքահաճո է, դրանում որևէ կասկած չկա, բայց ուզում եմ ասեմ հետևելը։ Դա մեր համար, Հայ-Ակվեի համար որևէ կերպ չի հիմնավորում, որ մենք որևէ այլ արտաքին ուժի կենտրոնի հետ կապված ենք։ Ոչ, մենք հայկենտրոն ուժ ենք, մենք հայկենտրոն։
Մեր հիմնական առավելություններից մեկը, ոչ միակը, բայց հիմնական առավելություններից մեկը հենց նրան է, որ մենք հայակենտրոն ենք, եւ մեր հայակենտրոնությունը դա առանցքային սկզբունք է։ Մենք երբևիցե դա որևէ մեկին մեղմ ասած չենք զեղչելու, չենք զիջելու։ Մյուս կարևոր խնդիրը, որի մասին ուզում եմ խոսամ, եւ դրա մասին դուք էլ գիտեք, Դավիթ ջան, մենք ներքին ժողովրդավարության տեսանկյունից շատ բարձր բան ունենք, նշաձող ունենք։ Հայակվեն ժողովրդավարական կազմակերպությունն է, նա ազգային է, բայց նաև ժողովրդավարական կազմակերպություն է։ Նրա ներքին որոշումների ընդունումը, նրա գործընթացները ներքին, կառավարող մարմինների ձևավորումը եւ այլն, նրանք բոլորը առաջնորդվում են ժողովրդավարական տրամաբանությամբ։ Մենք չենք ծառայում մեկ առանձին վերցած օլիգարխի, մեկ առանձին վերցած քաղաքական առաջնորդի, այսպես ասած, շահերին, կապրիզներին, նպատակներին եւ այլն։ Այսօր ես հայակվեի համակարգողն եմ, վաղը հայակվեի համակարգողին փոխարեն ուրիշ մարդ կարա լինի, որովհետեւ դուք գիտեք, որ տարի մեկ հայակվեի համակարգող է ընտրվում, վարչությունն է փոխվում եւ այլն։ Այդ գործընթացները եւս շատ կարեւոր են։ Եթե մենք ուզում ենք Հայաստանում փոխել բռնատիրական իշխանությունը, մի բռնատիրությունը ուրիշ բռնատիրությամբ չես կարող փոխարինել։ Դա ոչ մի արդյունքի չի բերի։ Դու կարող ես ֆունդամենտալ իրականությունը փոխես, եթե բռնատիրությունը փոխարինում ես ժողովրդավարական իշխանությամբ։ Մեր զրույցի այս հատվածը, պարոն Չալաբյան, ամփոփելով ենթադրում եմ, որ ձեր պատկերացումը Նիկոլին իշխանազրկելու այն է, որ մի քանի խոշոր ընդդիմադիր բևեռների միջոցով պայմանականորեն 3-4 դրանք են հիմա ընդգծվում, դրանցից ավել խոշոր բևեռներ չեն կարող առաջանալ, դրանց կումուլյատիվ էֆեկտով հնարավոր կլինի Նիկոլին իշխանազրկել։ Դա առաջի քայլն է։ Այսինքն առաջի քայլն է, որ այո, իսկապես մեր հասարակությանը տանք կոնսոլիդացված ընտրություն, որովհետեւ ինքը ընտրի ոչ թե 25, 30, 100 կուսակցությունների միջև, այլ ինչպես դուք արդեն ասացիք, 3-4 իդեպ 21 թվականին հենց 25 քաղաքական ուժեր ու նաև այդ պատճառով ձայների փոշիացման հետևանքով Նիկոլը հիշենք, որ 21 թվականին ձայների 20%-ը փոշիացել է գործող Սահմանադրության եւ Ընտրական օրենսգրքի շրջանակներում եւ Նիկոլ Փաշինյանը, որը ստացել էր ընդամենը 53.9% ձայն, ստացել է 66% տեղ ազգային ժողովում, որը իդեպ հիշեք 60%-ից ավել տեղը բերում է նրան, որ տվյալ քաղաքական ուժը հնարավորություն ունի փոխել ոչ միայն օրենքները կամ նշանակել կառավարություն, այլև փոխել սահմանադրական օրենքները եւ նշանակել բոլոր պաշտոնյաները անձանց երկրում, կլինի դա գլխավոր դատախազ, բարձրագույն դատական խորհրդի անդամներ, սահմանադրական դատարանի անդամներ եւ այլն եւ այլն, հա։ Այսինքն այդ ձայների փոշիացումը 21 թվականին բերեց հենց այն բռնատիրությանը, որը մենք այսօր ստացել ենք, քանի որ վերահսկելով ազգային ժողովում 60%-ից ավել տեղ, քաղաքացիական պայմանագիրը հնարավորություն ունեցել բացարձակ իր կամքը պարտադրել պետական համակարգին։ Հիմա այդպիսի բան այլևս թույլ տալ չի կարելի։ Եվ դա կարևորագույն բաներից մեկը է դա, որ ընտրությունը լինի այլևս ոչ թե 25 ուժերի մեջ, որոնցից կներեք 22-ը չեն անցնում, այլ ընտրությունը լինի, ասենք 3-4 մաքսիմում 5 ուժերի մեջ։ Դա կարևոր խնդիր է։ Բայց դա միակ խնդիրը չի։ Մյուս խնդիրը հետևյալն է։ Այս վարչախումբը իմ մոտ ոչ մի կասկած չի առաջացնում, մասնավորապես նաև օրենսդրության փոփոխությունների վալեն, որ պարզապես եթե ընտրություններում պարտվի, հեշտ իշխանություն չի զիջելու։ Հեշտ իշխանություն չի զիջելու, նա կարող է արտակարգ դրություն հայտարարի, նա կարող է իր քաղաքական հակառակորդներին ընտրություններից առաջ հանի ընտրություններից տարբեր ձևերով։ Նա կարող է ընտրությունները կեղծի, նա ընտրությունների արդյունքները կարող է չճանաչի եւ այլն։ Մենք տեսել ենք նրանք Մոլդովայում դա ոնց են արել։ Մոլդովայում նույն, այսպես ասած, Նիկոլ Փաշինյանի քաղաքական, այսպես ասած, գործընկերները ընտրություններից անմիջապես առաջ իրենց հակառակորդներից մեկին հանել են ընտրություններից, որի արդյունքում ընտրությունների արդյունքները այլևս չեն արտացոլում իրական հանրային կարծիքը։ Երբ բյուլետենները արդեն տպված են։ Այո, եւ բյուլետենները հիմա Փաշինյանը հայտարարել է, որ դրա համար Մոլդովայի փորձը շատ հետաքրքիր է։ Կայակալացնել են նույն բանը ասում եւ ակնարկներ է հղում։ Եվ ես օրինակ չեմ զարմանա, որ հիմնական մրցակից բևեռներից մեկին Փաշինյանը հանի այդ դեպքում ընտրությունից։ Հիմա դա ինչ է նշանակում։ Եթե այդպիսի բան տեղի ունենա, շատ կարևոր է, որ մնացած մրցակիցները դա չընկալեն որպես իրենց համար առավելություն։ Պայմանականորեն ասած, եթե հայակվեին ընտրություններից հանեն, ՀԱԿ-ը ենթադրենք, որը եւս ընտրությունների մի մասնակցում է, չընկալի դա որպես իր համար առավելություն, որ դա հնարավորություն է մեր ձայները տանել։ Ոչ, դա իրանք բոլորը պետք է ընկալեն, բոլորը, եւ դրա շուրջը պետք է նաեւ հուշագիր ստորագրել, բոլորը ընկալեն որպես ընտրությունների դելեգիտիմիզացիա։ Դա մեկ, եւ երկրորդ պետք է պատրաստ լինել հետընտրական պայքարի
անմիջապես քվեարկությանը հաջորդող եւ տեղամասերի փակումից հետո Դե միջընտրականը բնականաբար նախընտրական քարոզարշավում յուրաքանչյուր իր ուժերը մոբիլիզացնելու է։ Հեշտ է թվում այդ ամեն ինչը, բայց նույնիսկ եմ ասում։ Դիցուկ պատկերացրեք, ես մոդելավորում եմ իրավիճակը։ Դիցուկ պատկերացրեք, մեր քաղաքական ուժը հանեցին ընտրություններից։ Ինչ որ մի կեղծ պատճառաբանությամբ, որովհետև հիմնավոր որևէ պատճառաբանություն բնականաբար չկա։ Մի կեղծ պատճառաբանությամբ հանեցին։ Ինչ են անելու մյուս ընդդիմադիր բևեռները։ Ինչ են անելու։ Ծափ են տալու։ Գնալու են տուն ասում են լավ է, ինչ լավ էր, հայքվեն դուս եկավ, մենք ենք այս ձայները տանելու, թե բոլորը միասնական ճակատով օրինակ հրաժարվելու են ընտրություններին մասնակցելու։ Այդ շատ լուրջ հարց է, շատ լուրջ հարց է։ Եվ այդտեղ է հենց միասնականությունը պետք։ Ոչ թե որ մենք բոլորս իրար միանանք, բայց որ բոլորս ինչ որ խաղի կանոններ ворթեգրենք, որի շրջանակներում հնարավորություն չենք տալիս հանրային ձայնը, հասարակության ձայնը կեղծել է իշխանությունը։ Դա շատ կարևոր օրակարգ է, որտեղ նաև կերևա ցանկացած ընդդիմադիր ուժի իրական մտասևերումը եւ տրամադրվածությունը։ Այո։ Ես տպավորություն ունեմ, որ ընդդիմության մեջ կան անձինք եւ ուժեր, որոնք կռիվ են տալիս 9-րդ գումարման խորհրդարանում ընդդիմադիր մանդատ վերցնելու համար, եւ կան ուժեր, որոնք փորձում են ամեն գնով իշխանազրկել Նիկոլին։ Ու ես այդ տպավորությունը ունեմ նաև այն պատճառով, պարոն Չալաբյան, որ կան քաղաքական ուժեր, որոնցից յուրաքանչյուրի համար քաղբանտարկյալների սեփական ցանկ կա։ Մարդիկ խոսում են միայն իրենց հարող, իրենց քաղաքական ուժին մերձ քաղբանտարկյալների արկայության մասին։ Ու շատ վատ կլինի, որ երբ օրինակ քաղաքական հիմնական դերակատարներից ընդդիմության որևէ բևեռներից մեկին խաղից դուրս թողնելու պարագայում, այո, խաղի մեջ մնացած ընդդիմադիր ուժերը մտածեն ձեռքերը շփելով, որ իրենց ընտրազանգվածը մեկի խաղից դուրս գալու հաշվին կմեծանա։ Փաշինյանը այդպես մեկ անգամ արդեն 21 թվականին, այսինքն ներընդդիմադիր կռիվներով մնացել է իշխանության։ Հիմա դա չպետք է ոչ մի դեպքում թույլ տալ։ Երրորդը, ինչ որ դուք ասացիք, այո, ընտրությունների օրը, բայց ընտրությունների նախորդող նաև շրջանում, այսինքն քարոզարշավի ժամանակ, շատ կարևոր է ընտրությունների ընթացքի նկատմամբ վերահսկողությունը։ Դուք գիտեք, որ վաղ շաբաթի ընտրություններին մենք դիտորդական առաքելություն նաև ավելի վաղ Գյումրիի, Փարաքարի, ավելի վաղ Գյումրի, բայց ես հատուկ եմ ընդգծում վաղ շաբաթը։ Վաղ շաբաթում եւ դա արտացոլված է մեր կողմից հրապարակված զեկույցում դիտորդական առաքելության։ Մենք ականատես ենք եղել ադմինիստրատիվ ռեսուրսի կիրառման եւ ուղղորդման massայական դրսևորումների։ Massայական, երբ որ ընտրողը գալիս է, հետը ինչ որ մարդ կա ձեռից բռնած, որ տանում է իրան իր կոնկրետ ձևով քվեարկելու որպես կանոն իշխանության տեխնացիայի օգտին, որպես կանոն։ Մարդիկ են, որ գալիս են ընտրատեղամաս ու կոնկրետ ասում են մեզ տվեք միայն այս քվեաթերթիկը, չնայած տրցակա դրած, գիտեք, 8 հատ քվեաթերթիկա դրած եւ օրենքը պահանջում է, որ ընտրողը այդ 8-ը վերցնի, գնա գաղտնի քվեարկի, 8-ից մեկը դնի ծրարի մեջ, մնացած 7-ը այնտեղ գցի այդ արկի մեջ դուրս գա։ Գալիս ասում են, իսկ տվեք մենակ էս, որպես կանոն իշխանության քվեաթերթիկը, բացահայտ իրականացնելով բաց քվեարկություն։ Ուստի շատ կարևոր է, որպեսզի մենք այս գործող վարչախմբին թույլ չտանք նաև, որ նրանք մարդկանց հերթական անգամ տանեն բաց քվեարկության։ Իհարկե վաղ շաբաթում մենք բազմաթիվ այդպիսի դեպքեր կանխել ենք, արձանագրել ենք, կենտրոնական ընտրական հանձնաժողովը բնականաբար մեր զեկույցը ստացել է, որևէ հետևանք բնականաբար չկա։ Ընդհակառակը վարչախմբի տարբեր տեսակ խոսնակներ հիմա փորձում են մեր վրա վայրը աճել, ասել մենք փորձում ենք ընտրությունների արդյունքները վարկաբեկել։ Այսինքն ոնց ենք փորձում վարկաբեկել, եթե բոլորը արձանագրված է, լուսանկարված է, տեսանկարված է, արձանագրված է մատյաններում եւ այլն։ Դե դիտորդական կոչվող կազմակերպություններից մեկը քվեարկության ընթացքը դիտարկելու փոխարեն ձեր դիտորդներին էր դիտարկում։ Մեր աշխատանքներ դիտարկում, այո, անկախ դիտորդը, հա, կարծեմ, մեր աշխատանքներ փորձում դիտարկել։ Հիմա այն ինչ փորձարկվեց վաղարշաբաթում եւ ցավալիորեն այնտեղ վարչախումբը ժամանակավոր հաջողության ասավ, թե ընդդիմության բևեռներից մեկը շատ լավ աշխատեց, դա պետք է ընդունել։ Բայց իրենք շատ ավելի լայնամասշտաբ ամբողջ հանրապետությունը պիտի փորձարկեն եւ կեղծ տեխնացուներ, եւ կեղծ դիտորդական առաքելություններ, եւ կեղծ պրոիշխանական լրատվամիջոցներ ամեն կերպ պիտի փորձեն ազատ, անկախ եւ որևէ, ասենք, իշխանության կամքին չընթարկվող թափանցիկ ընտրությունների ֆիկցիա ստեղծել։ Մենք գիտենք, որ այդպես չի լինելու, բայց դա պիտի փորձեն կանխել։ Հիմա պիտի նաեւ հասկանանք, թե ինչ ուժերով, պարոն Չալաբյան, ուժերը ակնհայտորեն անհամաչափ են եւ անհավասար։ Եւ տեսնում ենք, թե հատկապես համայնքներում, տեղերում վախի, սարսափի, ահաբեկման ինչպիսի մթնոլորտ են սրանք գեներացրել։ Ես դրա այդ կապակցությամբ ուզում եմ ասեմ ձեզ հետևել, տեսեք։ Տարածություն ցանկացած համայնքում, որտեղ հայակին փորձել է գրասենյակ բացել այս ընթացքում,
Մանավանդ այն համայնքներում, որտեղ ավականայում գերիշխում է ԿՊ-ն, համայնքապետը ԿՊ-ից եւ այլն։ Մեր նկատմամբ անընդհատ ճնշումներ են գործադրվում։ Անընդհատ մեր տեղական ակտիվիստների, ղեկավարների նկատմամբ ճնշումներ են գործադրվում։ Վերջի դեպքը տառացիորեն եղել է Դիլիջանում, երբ որ մեր կառույցի նորընծա ղեկավարի նկատմամբ եւ իր ընտանիքի նկատմամբ ճնշումներ են գործադրվել։ Մարդկանց գալիս են սպառնում են բառի բուն իմաստով, գալիս սպառնում են, որ իրանք չպետք է հայկվի հետ աշխատեն։ Ուրիշ տեղերում օրինակ գրասենյակ ենք վարձակալում, գրասենյակի տերերին գալիս սկսում են սպառնալ, որ ձեր գրասենյակը պետք է հայկվեից վերցնեք, հայկվեին գրասենյակ չտակ։ Եվ դա օրինակ ունեցել ենք Արմավիրում։ Այդպիսի դեպք մեկից որի ավականին միայն ԿՊ է։ Որտեղ ավականին միայն ԿՊ է։ Այսինքն մենք վարձակալում ենք գրասենյակը, նոտարական պայմանագիր ենք կազմում, ամեն ինչ բացարձակ թափանցիկ վճարում ենք, մարդուն գալիս սպառում են, ասում են դու գրասենյակը պետք է հետ վերցնես իրանց ձեռից։ Էդ է ԿՊ-ն իրականում։ Մենք պետք է հասկանանք, որ ԿՊ-ն սարսափում է իշխանափոխության հեռանկարից եւ առավել եւս սարսափում է այն իշխանափոխությունից, որը տեղի կունենա ազգային ուժերի միջոցով, որովհետեւ իրանց հեշտ է ինչ որ իմաստով նշանակել այն ուժերին, որը իրանց պատկերացմամբ ենթադրենք այլ ուժային կենտրոնների են ենթարկվում արտաքին, բայց շատ ավելի դժվար է նրանց, ովքեր ոչ մի արտաքին ուժային կենտրոնի հետ կապ չունեն, իրականում հենված են մեր ժողովրդի, մեր ազգի, մեր քաղաքացիների վրա եւ այդ իմաստով իրանց համար անխոցելի են։ Այդ իմաստով իրանց անխոցել են։ Չեն կարող վաղգան ասեն, այս մեկը KGB-ի գործակալ է եղել, այս մեկը էս, այն մեկը այստեղից փող աստամ չկա։ Ցանկության դեպքում ամեն ինչ էլ կարող են կեղծել, մենք դա տեսել ենք։ Կեղծել մի բան է, գիտեք ինչ է, կեղծել մի բան է։ Բայց երբ որ վերցնում եք, օրինակ նայում եք մեր ֆինանսավորման աղբյուրները, եւ մեր բոլոր ֆինանսավորողները առանց բացառության հայ մարդիկ են, առանց բացառության։ Մի մասն նույնիսկ բավական հայտնի մարդիկ են եւ այլն, հա։ Դու չես կարող ասել, որ գիտես ինչ, սրանց Սորոսն է ֆինանսավորում, կամ սրանց Թուրքիան է ֆինանսավորում, կամ սրանց Ռուսաստանն է ֆինանսավորում։ Չես կարող ասել։ Ամբողջ ֆինանսավորումը զուտ հայ մարդկանցից է։ Ի հակադրություն դրա այլ բան են անում։ Հիմա փորձում են այն խորհրդանշական քայլերը, որոնք Թուրքիան ու Ադրբեջանը ձեռնարկում են Հայաստանի ուղղությամբ, ներկայացնել որպես եկած խաղաղության դարաշրջան։ Եվ Ֆիդանի ինքնախոստովանությունը, եւ 4 հայգերիների տունդարձը, եւ Ալիևի ռետորիկայի որոշակի մեղմումը, ասենք 1 կամ 2 տարի առաջվա համեմատությամբ, եւ այդ խորհրդանշական խմբականակները Ցորենի, ՀԱՊԱ եւ Բենզինի ու Փաշինյանի գովերքումը այդ ամենի, ասենք օրինակ բենզինի A95 դասի գնիչեցումը 80 դրամով ու այդպես շարունակ մի քանի այդպիսի խորհրդանշական քայլեր կարող ենք թվարկել։ Այս ամբողջը սարսափելի մեծ մասշտաբներով ամեն օր 100,000-ավոր մարդկանց տներ է թափանցում, որովհետև քարոզչական գործիքների անսահման մեծ բազմության են իրենք տիրապետում, պարոն Չալաբյան, սկսած TikTok-յան կեղծեջերից վերջացրած հանրային հեռուստաընկերություն կոչեցյալով։ Ցավոք սրտի ինդիմությունը եւ ազգային ուժերը չունեն բավականաչափ ռեսուրսներ դրանց դիմադարձելու, այսինքն նույնչափ ռեսուրսներ չունեն, համաչափ չեն, համադրելի չեն։ Ես ուզում եմ դուք նաեւ ուրվագծեք, թե ինչպես է հնարավոր կոտրել այդ կեղծ իրականության պատրանքը։ Պարզ է, որ մարդկանց հետ տեղերում, համայնքներում ամենօրյա շփումները շատ կարևոր են եւ հիմնականում դա է մարդկանց խելքի բերում, դարձի բերում, այդպիսի հազարավոր օրինակներ ունենք այս տարիների ընթացքում, բայց մասսայական էֆեկտ է այստեղ պետք է ուղղակի արգելափակել այդ թշնամական խողովակները, որոնք ամենօրյա ռեժիմով լցվում են մարդկանց ուղեղների մեջ։ Նայեք, մենք այդ բոլոր խողովակները ցավոք չենք կարող արգելափակել, որովհետեւ դրանք մեղմ ասած մենք չենք վերահսկում։ Գործող վարչախումբը իր հիմնական երկու գործընկերների Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ միասին բնականաբար շահագրգռված են այս իրավիճակը կոնսերվացնելու եւ մաս-մաս Հայաստանը շարունակելու վաճառել Թուրքիային եւ Ադրբեջանին։ Այն ինչ որ տեղի ունեցել մինչեւ հիմա, ինչպես է վաճառվել Արցախը, ինչպես է Հայաստանը հիմա արդեն մեր աչքի առաջ վաճառվում, որովհետեւ օրինակ տրիպը, այսպես կոչված, դա Հայաստանի վաճառման հերթական օրինակներից մեկն է։ Հիմա եւ բնական է, որ այնտեղ էլ շահառուները եւ Թուրքիան եւ Ադրբեջանը շատ լուրջ են տրամադրված այս վարչախմբին աջակցելու, որպեսզի նա վերարտադրվի, շատ բարձ պատճառ, որովհետև այս դեպքում իրենց համար ամեն ինչ էժան է նստում։ Այնպես որպեսզի իրանք Արցախը գրավեին, օրինակ Ադրբեջանը Արցախը գրավեր, 100,000 զոհ պետք է տար։ 100,000 զոհ պետք է տար Արցախը գրավելու համար։ 15,000 զոհով կարողացել է Արցախը վերցնել։ Բայց ռազմական բոլոր փորձագետները եւ այլն միշտ գնահատում են, որ Արցախի գրավումը առնվազն 100,000 զոհ է պահանջում։ Մարդիկ ընդամենը 15,000 զոհով կար եւ Ալիևը խոսում է դրա մասին։ Ալիևը բռնազավթված քարվաճառում ընդունել է, ասել է, որ հազարավոր զոհեր կտային։ Չէ, բացենից ընդունում է, ասում է, տեսեք, մենք կարողացանք այդ անել եւ այլն։
Մենք կարողացենք հիբրիդային միջոցներով, հիբրիդային միջոցը ո՞րն է, գործող վարչախմբին իր այսպես ասած կամքի ենթարկելը։ Թե ինչ միջոցներով այդ մի քիչ այլ է։ Վարչախումբն էլ մեծ բոլորիս է մեղադրում, իր դեմ իբր հիբրիդային պատերազմ մղելու համար։ Բայց Ալև ինքը ասում է դրա մասին։ Մեկ-մեկ իրանք չեն հասկանում էլի, որ իրանք այսպես ասած ցուցմունքները իրար ուղիղ հակասում են, լավ չեն հասկանում։ Ու չեն հասկանում, որ մենք իրանք ցուցմունքներին հետևում ենք ի վերջո։ Հիմա տեսեք ինչ հարցը։ Մենք չենք կարող իրանք ամբողջ քարոզչությանը հակազդել քանակի իմաստով։ Բայց ամենակարևորը հետևելն է, ճշմարտությունը։ Ճշմարտությունը։ Դու պետք է կարողանաս ճշմարտության խոսքը մարդկանց հասցնես։ Եթե նույնիսկ քո քարոզչամիջոցները քանակապես քիչ են, ճիշտ խոսքը, դիպուկ, հատու, ճշգրիտ խոսքը իր ճանապարհը հարթում է։ Դու կարող ես հմեկը չունենաս Պետրոս Ղազարյանի պես դեմագոգը չունենաս, որը անընդհատ մարդկանց ուղեղներն է լվանում, բայց ճիշտ խոսք ասես, մարդիկ իրարից մարդուց տարածելով այդ ճիշտ խոսքը տանեն։ Հիմա ասենք ում ոնց կարած էլ ինչա պետք բացատրել մարդկանց, երբ որ Փաշինյանն ասում է, ես ամսական անցյալ տարի 1.5 միլիոն դրամի պարգևավճար եմ ստացել։ Ինքն է երեք չէ խոստովանել իր ասուլիսի ժամանակ։ Հիմա 1.5 միլիոնը բազմապատկած 12-ով դա 18 միլիոն է։ Դա 450 թոշակառույթ թոշակ է։ 450 թոշակառույթ թոշակ է։ 40,000 եթե բաժանեք 40,000 դրամի 450 թոշակ։ Այսինքն մենակ Փաշինյանը, մենակ մի Փաշինյան պաշտոնապես ստացել է այնքան պարգևավճար, ինչքան 450 թոշակառուն կարող են ստանալ թոշակ։ Դա նորմալ է։ Դա նորմալ է, որևէ երկրում հնարավոր է այդպիսի բան պատկերացնել։ Չէ՞ Փաշինյանը բիզնեսմեն չի։ Չէ՞ Փաշինյանը հանրային ծառայող է ըստեյության, չէ՞։ Նա հանրության միջոցներից է, նա մեր հարկերով է ապրում։ Ես կհասկանայի նա բիզնեսմեն լիներ, թեկուզ թող 100 անգամ շատ փող աշխատեր կամ 1000 անգամ։ Այդ իր գործն է։ Բայց նա հանրային ծառայողը, նա մեր միջոցներով է վարձատրվում։ Եթե նա մեր միջոցներով է վարձատրվում, ինչպես է ստացվում, որ նրա պարգևավճարը հավասար է 450 թոշակառույթ թոշակի։ Իդեպ դա էլ արել է գաղտնի որոշմամբ, հույժ գաղտնի որոշմամբ, կառավարության ամբողջ կազմին, նույնիսկ նախարարների, վարչությունների պետերի, բաժինների պետերի, խոսնակների, վարորդների ընդհանուր առմամբ 3 միլիարդ դրամի պարգևավճար է դուրս գրվել։ Իլերումը 13-րդ աշխատավարձի, այսինքն մարդիկ մի հատ 13-րդ աշխատավարձ են ստացել եւ միլիոնավոր դրամների հաստով պարգևավճար։ Քողարկված կոռուպցիա է, որը ըստեյության քողարկված կոռուպցիա է, բայց այդ քողարկվածը դարձավ բացահայտ։ Հիմա ով է կարծում, որ մարդիկ այդ չեն հասկանում։ Ինչենք մենք մեր քաղաքացիներին, մեր ժողովրդին հիմարի տեղ դրել։ Մարդիկ շատ լավ են այդ հասկանում։ Շատ լավ են հասկանում։ Նրանք հասկանում են, որ Փաշինյանը, որը սրանից 8 տարի առաջ սկսել է որպես հերոս, վերածվել է շատ ավելի վատ հրեշի, քան հրեն հրեշները, որոնց դեմ ինքը պայքարում էր։ Շատ ավելի վատ հրեշի։ Այսինքն այդպես երկիրը ենթարկվում է ըստեյության մասսայական թալանի, որովհետև խոսքը գնում է իսկապես 3 միլիարդ դրամը, քիչ փող չի, բայց դա այսբերգի գագաթն է։ Դուք շատ կարևոր մի գագաթ է, մենք էլ ամբողջ օր չենք տեսնում։ Պարոն Չալաբյան, մեր հասարակության մի մասի մտավախությունը, ընդունելով ձեր ասածը, որ ինքը հերոսից հրեշի կամ հակահերոսի է վերածվել, հետեւյալն է. մեկ անգամ սխալվել եմ, այլևս երբեք նույն կամ նույնատիպ սխալ երկրորդ անգամ չեմ անի։ Եվ այդ պատճառով է ահա, որ որոշակի վերապահում կա անդիմադիր ուժերի կամ լավ նրանց մեծամասնության հանդեպ։ Իդեպ երկու պատճառով, եկեք երկուսն էլ թվարկենք ու նաև փորձենք հասկանալ։ Առաջին այն է, որ անդիմությունը մեծ հաշվով անցնող 5 տարում ձախողել է։ Պարզ է, որ առաջնահերթ վերապահում այստեղ ուղղվում է խորհրդարանական անդիմության եւ երկու կուսակցությունների ներկայացուցիչների, բայց առհասարակ բոլոր ազգային ուժերին առանց բացառության, որովհետեւ եղել է 5-6 ընդվզման պայքարի ալիք եւ դրանք բոլորը ցավալի պարտությամբ են ավարտվել, ավելին Փաշինյանի իշխանությունը դրանց վերջնարդյունքում միգուցե նույնիսկ ավելի բյուրեղացել է, քան դրանցից առաջ էր, սա մեկ։ Բանտերն են լցվել քաղբանտարկյալներով 4 սրբազան է այսօր բանտում եւ այդպես շարունակ, բայց երկրորդը, որ ընդհանուր առմամբ խիստ դժգոհ լինելով Փաշինյանի վարած ներքին եւ արտաքին քաղաքականությունից, հասարակությունը չունի պատկերացումը, թե ինչպիսի երկիր է իրեն առաջարկում ընդդիմությունը կամ ազգային ուժերի համախումբը եւ չունի նաեւ ապահովագրություն, երաշխիք, որ ինչ որ մի պահի իշխանությունը եւս նույն սխալները թույլ չի տա, եւս չի դիմանա գայթակղությանը ու այդպես շարունակ։ Շատ ճիշտ հարց եք բարձրացնում, շատ ճիշտ։ Եվ ընդհանրապես ասած, ցանկացած ընդդիմադիր գործիչ, որը կգա ասի ինձ ընտրեք, ես Փաշինյանից լավը կլինեմ, ի սկզբանե կեղծում է։ Ի սկզբանե։
որովհետև պետք է հասկանալ ինչի հաշվին ես դու լինելու ավելի լավը։ Եվ դա նշանակում է, որ պետք է գալ ոչ թե ասել ես կլինեմ Փաշինյանից լավ, այլ պետք է ասել դու ինչ համակարգային փոփոխություններ ես իրականացնելու։ Որովհետև ի վերջո այն, որ Հայաստանում հնարավոր դարձավ այս ամենը, դա նաև մեր համակարգի բազմաթիվ թերությունների արդյունք է։ Ինստիտուտների չկայացության, սահմանադրության ներսում հակակշիռների, բացակայության, այդ հակակշիռների աղավաղման, օրենսդրական բազմաթիվ բացերի, որոնք բերել են իրավիճակին, որ մենք ունենք։ Օրինակ, մեր սահմանադրության մեջ կա նախագահի պաշտոն, որի մասին մենք վաղուց բոլորս մոռացել ենք։ Մենք ապրում ենք այնպես, կարծես մեր երկրում նախագահ ընդհանրապես գոյություն չունի։ Եվ դա պայմանավորված է սահմանադրության շատ պարզ մի հատ բացով։ Դա նախագահի ընտրության մեխանիզմն է։ Նախագահը ընտրվում ազգային ժողովի կողմից, ազգային ժողովի 3/4 մեծամասնությամբ, որը շատ բարձր շեմ է։ Հիշելով, որ ազգային ժողովում ոչ մի քաղաքական ուժ 2/3-ից ավել չի կարող ունենալ սահմանադրությամբ։ Սակայն, եթե առաջի փուլում նախագահ չի ընտրվում, ապա երկրորդ փուլում նա կարող է ընտրվել 3/5 մեծամասնությամբ, իսկ մենք արդեն ասենք, որ ԿՊՆ մեծամասնություններ, ավելին, եթե դա չի ստացվում, կարող է 1/2 ընտրվել։ Հիմա դա հասկանում եք, չէ՞, որ այսպես ասած զարտուղի է թողում, որպեսզի ազգային ժողովում մեծամասնություն ունեցող քաղաքական ուժը իր կազմից ընտրի նախագահ, որը դեպքում որևէ կերպ հակակշիռ չի կարող ծառայել։ Դա ինչ է նշանակում։ Ինչը եւ տեսնում ենք այսօր։ Լիովին կամակատար նախագահ է։ Ոչ թե կամակատար, բացակայող, ըստեյության բացակայող, դա կամակատար էլ չի, դա բացակայող նախագահ, մարդ, որի ձայնը չենք լսում, որի ներկայությունը չենք զգում։ Ինչի դաշնամուրի նվագը չեք լսել, թեև դա չենք լսել, միայն լուսանկար ենք տեսել։ Խոսքը քաղաքական դաշտում է։ Չենք տեսնում ենք, հա։ Եւ դա իմիջիայլոց նաեւ սահմանադրության եւ մեր ամբողջ քաղաքական համակարգի հերթական ձախողումն է։ Հիմա եւ այդ իմիջիայլոց այդ կարգի օրինակներն շատ կարող եմ ձեզ բերել, բայց ըստեղ լուծումը ակնհայտ է։ Դու կամ պետքա վերադարձնես նախագահի համաժողովրդական ընտրություններ, կամ եթե նախագահը ընտրվում ազգային ժողովի կողմից, ուրեմն շեմ պետքա պայես 3/4 վրա եւ չիջացնես դա։ Որտեւ եթե 3/4-ով է ընտրվում, այդ նշանակում է քաղաքական ուժերը պետքա համագործակցեն եւ ընտրեն այնպիսի նախագահ, որը մեղմ ասած իսկապես վերկուսակցական է, չասեմ ապակուսակցական, բայց վերկուսակցական է։ Ոչ թե մի կուսակցության ներկայացուցիչ չլինի նախագահ։ Այդ կարգի օրինակները ձեզ շատ կարող են բերել, որոնք իմ ամենասիրած կարևոր օրինակներից մեկը հետեւյալն է, որ քննչական կոմիտեն չպետք է ենթարկվի գործադիր իշխանությանը, որովհետև քննչական կոմիտեն գործադիր իշխանության ձեռքում դարձել է մահակ, բառի բուն իմաստով ուզում եմ ասել լծակ, բայց իրականում մահակ է դարձել։ Քննչական կոմիտեն պետք է լինի անկախ գործադիր իշխանությունից, ինչպես դատախազությունն է գոնե ֆորմալ անկախ, թեև դատախազությունը եւս այս համակարգի պայմաններում ենթարկվում է խորհրդարանական մեծամասնությանը։ Բայց գոնե քննչական կոմիտեն էլի տանես գործադիր իշխանության տակից, ասած քննչական կոմիտեի ղեկավարը, ինչպես օրինակ Միացյալ Նահանգներում, հա, համադաշնային քննչական կոմիտեի ՖԲՌ-ի այսպես կոչված ղեկավարը ընտրվում է կոնգրեսի կողմից 10 տարի ժամկետով։ Ընտրի մի անգամ 10 տարի ժամկետով եւ այդ ընթացքում չես կարող իրան հանել, բացառությամբ ենթադրենք պետական դավաճանության հանցագործության դեպքերի։ Եվ մարդ այդ դեպքում անկախություն է ստանում։ Այսինքն մենք պետքա ոչ թե պարզապես գանք ասենք մենք Փաշինյանից լավն ենք։ Մենք պետք է շատ հստակ մեր հասարակությանը ասենք, թե ինչ համակարգային փոփոխություններ ենք իրականացնելու, որպեսզի բացառենք բռնատիրության շարունակական վերարտադրությունը Հայաստանում։ Մենք այս բռնատիրության մշակույթից պետք է դուրս գանք։ Այդ հարցում ձեզ հետ համաձայն եմ, բայց ինչ վերաբերում է գրված օրենքների հնարավորինս կատարյալ լինելուն, թույլ տվեք ձեզ առարկել, պարոն Չալաբյան, որովհետև ամենակատարյալ օրենքների դեպքում էլ հնարավոր է բռնատիրությունը հաստատել։ Եվ մեր հասարակության մեծամասնությանը ցավոք խորապես չի հետաքրքրում սահմանադրական մարմինների փոխհարաբերակցության թեման, շատ ավելի կարևոր ու կենսական թեմաներ ունեն, բայց գտնվում են մարդիկ, որոնք լավ իմանալով, որ վարչապետ իրավունք չունի օրինակ իր նախկին օգնականին կարգելու գլխավոր դատախազ, շատ լավ տեսնելով, որ քննչական կոմիտեի ղեկավարը, հակակոռուպցիոն կոմիտեի ղեկավարը, գլխավոր դատախազը, ներքին գործերի նախարարը կամակատարներ են եւ հարյուրավոր նման ապացույցներ կան, իրենք ընդհանուր առմամբ ընդունում են, որ բայել ինչ պիտի լինի։
բա հենց դրա համար է իշխանությունը տրված չարաշահելու։ Այսինքն որևէ նորմալ մարդ չկա, չէ՞ որ մտածի, որ Միքայել Սրբազանը այսօր բանտում է հանցանք գործելու համար կամ մյուս սրբազանները։ Տեսեք ինչ մախնդիր է։ Մեր հասարակությունը շատ երկար ժամանակ, հարյուրավոր տարիներով եւ ավել, ապրել է բռնատիրությունների պայմաններում։ Անդորոն բռնատիրությունների, օտար բռնատիրությունների, նույնիսկ ոչ հայկական, օտար բռնատիրությունների պայմաններում։ Օսմանյան կայսրությունն է, պարսկական միապետությունն է, հետո ռուսական կայսրությունը, հետո խորհրդային։ Մեր գենոցիդի մեջ ցավոք, այդ բռնատիրական կուլտուրան շատ լուրջ արմատներ է թողել։ Ամեն անգամ, երբ որ մենք շանս ենք ստանում ժողովրդավարական ինչ որ իմաստով վերազարթոնքի, ռենեսանս ունենալու ժողովրդավարական, ինչպես մենք ստացել ենք 91 թվականին կամ ստացել ենք 18 թվականին եւս ժողովրդավարություն կառուցելու, զարմանալի կերպով մեր հասարակությունը ցենց աշճանաբար հետ է վերադառնում բռնատիրական համակարգի։ Շատ ցավալի է։ Ես նույնիսկ դրա մեջ կոնկրետ անձի էլ չեմ կարողանում մեղադրել, չնայած անձի դերը շատ կարևոր է։ Շատ կարևոր է։ Օրինակ, տեսեք, կներեք, որ մի քիչ շեղվում եմ, բայց Հարավ-Աֆրիկյան Հանրապետությունը, որը հիշում եք, ապարտեիդի համակարգ էր, Նելսոն Մանդելան դուրս եկավ բանտից եւ այդ մարդու վեհանձնությունը, իր իսկապես ներքին մշակույթը, արժեքաբանությունը բերեց նրան, որ ինքը համենայն դեպս դուրս գալով բանտից չգնաց վերշխնդության, չէ՞, փորձեց ժողովրդավարական համակարգ կառուցել։ Ներքին համերաշխությունը վերականգնել։ Փորձեց վերականգնել ներքին համերաշխությունը այդ երկրի սև, սպիտակ եւ գունավոր, այսպես կոչված բնակչության միջև եւ։ Բայց դրա իրանց հետո եկան ուրիշ նախագահներ, որոնք մեղմ ասած հերանիցեցին այդ ամեն ինչը։ Հիմա Հարավային Աֆրիկան, ասենք, երկիր է, որը հիշում եք, ես վերջերս Տրամպի եւ իրանց նախագահի միջև երկխոսություն, որ Տրամպը ասում էր դուք սպիտակներին մասսայական ոչնչացնում եք։ Հիշում եք, սպիտակ ֆերմերներին ցեղասպանության եք ենթարկում եւ այլն։ Այսինքն անձի դերն էլ է այդտեղ շատ կարեւոր։ Անձի դերն էլ է շատ կարեւոր։ Հիմա ինչպես կարելի է ի վերջո բարձել անձի խոստումները անկեղծ են թե չէ, որ քաղաքական գործիչները գալիս են շատ բան են խոստանում։ Շատ բան են գործերին նայեք, ըստ աստվածաշնչյան պատգամի։ Այո, նայեք գործերին։ Նայեք այդ մարդը իր անցյալում, իր կենսագրության մեջ, իր փորձառության մեջ ինչ վարքագիծ է դրսևորել։ Փաշինյանի պես ենթադրենք շանտաժիստ է եղել, օրինակ, կամ ինչ-որ ուրիշի պես կոռուպցիոներ է եղել, թե ենթադրենք իր կենսագրությամբ ընդհակառակը ինքը դրսևորել է, որ ինքը միշտ ունեցել է ժողովրդավարական, ազատական, ազնիվ վարքագիծ։ Էդ էլ է շատ կարևոր։ Ես իհարկե մինչև ես ասում եմ, որ մենակ անձով մի դատեք նաև մարդկանց եւ քաղաքական ուժերի համակարգային խոստումներով, հա, բայց նաև անձերն էլ են ի վերջո կարևոր։ Բոլոր անձերը նույնը չեն։ Անձեր կան, որոնք ամբողջ կենսագրությունը բաղկացած է, կներեք մանիպուլյացիաներից, տարբեր տեսակ զարտուղի կուլիսային գործարքներից, բանսարկություններից, խարդավանքներից, կոռուպցիոն դեպքերից եւ այլն, եւ կան անձիկ, որոնք ընդհակառակ այդ բեռը չեն կրում իրենց վրա։ Առաջին կատեգորիայի անձինք նաեւ ընդդիմության մեջ կան։ Այո, իհարկե կան։ Ամենտեղ էլ կան։ Մեր երկիրը ցավոք ես բազմիցս եմ ասել, քաղցկեղով վարակված երկիր է, կոռուպցիայի, բանսարկության, քաղցկեղով վարակված երկիր է, եւ պետք է այդ իմաստով դա էլ է բացատրում ինչի հնարավոր չէ ամբողջ ընդդիմությանը միավորել, որովհետեւ այն որ մարդկանց վրա այդ ընդդիմության պիտակն է կախած չի նշանակում որ նրանք իրապես անկեղծ, հա, անշահախնդիր երկրի շահով ապրող մարդիկ են։ Այստեղ կարծում եմ կան մարդիկ, որ իրենց անձնական շահով են ապրում։ Պարոն Շալբյան, ենթադրյալ եւ տաստված իշխանափոխությունից հետո մեծագույն համակարգային խնդիրներից մեկը ըստիս ներքին համերաշխության, բայց մյուս կողմից էլ օրենքի եւ արդարադատության արժեվ անխուսափելի պատասխանատվության հարցերի համադրման հաշտեցման հարցն է։ Ես կարծում եմ, որ մեր հասարակության մեծամասնության որակները հաշվի առնելով դեռ իշխանափոխությունից հետո մի որոշ ժամանակ անցել հնարավոր չի լինելու ամբողջապես վերականգնել ներքին համերաշխությունը։ Դա լուրջ խնդիր է, որովհետև ի վերջո տասնյակ հազարավոր մարդիկ անցնող 8 տարում այս կամ այն կերպ լավ անցնող 5-5.5 տարում մասնակցել են։ Օրինակ հազարավոր ոստիկաններ կան, որոնք, ինչպես զրույցի սկզբում նշեցիք, խախտել են սահմանադրական կարգը, բայց դա չի նշանակում, չէ, որ այդ հազարների հետևից պետք է գնալ։ Տեսեք, շատ լավ հարց եք բարձրացնում եւ հետաքրքիր պատմական անալոգ կա, երբ որ 1945 թվականի դաշնակիցները ստորագրեցին նացիստական Գերմանիայի հետ կապիտուլյացիայի ակտը եւ իրանք ըստ էության պատասխանատվություն ստանձնեցին Գերմանիան կառավարելու համար։ Գիտեք, երկիրը բաժանված էր 4 օկուպացիոն զոնաների եւ դաշնակիցներն են երկիրը կառավարում։ Իրանք բախվեցին այն խնդրի հետ,
որ քանի որ նացիստները այդ երկիրը 12 տարի կառավարել էին մինչև այդ պետական համակարգում գործող մարդկանց ճնշող մեծամասնությունը այդ ընթացքում կամ նացիստ էին իրանք հավատացյալ նացիստ էին, այսպես հավատավոր, նվիրված, կամ էլ զգալի չափով արդեն տենց կոլաբորացիոնիստ էին նացիստների հետ, ենթարկվում էին նացիստական գաղափարախոսության եւ այլն, եւ շատ դժվար ու խոսք գնում էր միլիոնավոր մարդկանց մասին։ Պետական համակարգը վարակված էր այդ նացիզմի քաղցկեղով։ Եվ իրանք բախվում էին այդ խնդրին, ինչպես դա կարողանան վերափոխեն, որովհետեւ եթե չվերափոխեին, այդ երկրից դուրս գալը վտանգավոր էր, ինքը նորից դառնալու էր ական ամբողջ Եվրոպայի տակ։ Եվ այդ process-ը երկար տևեց։ Երկար տևեց աստիճանաբար, որովհետեւ չէին կարող այդ միլիոնավոր մարդկանց վերցել էին, ասենք Նյուրնբերգում 20 հոգի վաթարագույներին դատապարտել էին մեծ մասին, մապաճի, մի մասին ցմա, մի մասին երկար ժամկետների եւ այլն, հա, բայց չէին կարող միլիոնավոր մարդկանց մապատիժ դատապարտել, դա անհնար է։ Նույն խնդիրը մենք հիմա ենք բախվելու այն իմաստով, որ այո, իսկապես ինչպես դուք ասացիք, հազարավոր մարդիկ են այս վարչախմբի մեղավորները, բայց իրանց մեղքի բաժինը տարբեր է։ Իրանց մեղքի բաժինը տարբեր է։ Դրա համար դու մեղմ ասած տեսնելով, որ երկիրը քաղցկեղով վարակված է, սկզբից ուռուցքը կտրի, հետո նոր մետաստազները կբուժես։ Ուռուցքը դա շատ կոնկրետ մարդիկ են։ Սահմանափակ թվով շատ կոնկրետ մարդիկ են, որոնք այս տեղի ունեցածի հիմնական գաղափարախոսներն են, որոնց ստորագրությունները առկա են փաստաթղթերի տակ։ Ստորագրությունները առկա են, օրինակ այդ ստորագրությունները այն մարդիկ, որոնք ենթադրենք Գորիս Կապան ճանապարհն են ապօրինի կերպով հանձնել, չունենալով ոչ մի փաստաթուղթ, բացի գաղտնի փաստաթղթերից։ Իդեպ այդ գաղտնի փաստաթղթերը հաստատ կբացահայտվեն, ինչ որ արխիվներից դրանք դուրս կգան։ Բայց հասկանանք, չէ՞ որ չկա որևէ միջազգային պայմանագիր, բանավոր հրամաններով, հրանգներով հանձնվել են տարածքները, որոնք գտնվել են հայկական զինված ուժերի վերահսկողության տակ։ Մինչև այսպես կոչված սահմանազատման գործընթացի մեկնարկը։ Բնական է։ 21 թվականին։ Այսինքն այն մարդիկ, որոնք անմիջական պատասխանատուներն են, ենթադրենք, մեր տարածքների հանձնման, Արցախի հանձնման, Արցախում դավաճանական գործողությունների, որի արդյունքում թշնամին կարողացել է առաջ խաղացում արձանագրել, մտնել ենթադրենք Շուշի եւ այլն, այդ մարդիկ իհարկե պետքա պատժվեն, բայց խոսքը գնում է ոչ թե հազարավոր մարդկանց մասին, տասնյակ մարդկանց մասին է գնում։ Այո, իրանք պետքա պատժվեն, այդ քաղցկեղի ուռուցքը պետքա կտրվի, որպեսզի մենք կարողանանք այս երկիրը բուժենք։ Իմիջած երբեմն ուռուցքը կտրվելուց մեկը մետաստազները շարունակվում, բայց եթե ուռուցքը չկտրես, հաստատ հիվանդը կմեռնի։ Իդեպ խոսքը վերաբերում է նաև ակնհայտ ապօրինի դատական ակտեր կայացրած դատավորներին։ Քրեական օրենսգրքում հենց այդպիսի հոդված կա։ Երկու այդպիսի հոդված կա՝ ակնհայտ ապօրինի դատական ակտ կայացնելը եւ ակնհայտ անմեղ մարդուն դատապարտելը։ Եվ մենք գիտենք դատավորներ, որոնց անունները արդեն հասարակ անուններ են դարձել։ Այդ անձինք եւս վստահաբար ապագայում, ընդ որում իրենց այսօրվա գործընկերների կողմից ենթարկվելու են պատասխանատվության։ Ես կարծում եմ, որ այո, դա եւս խոսքը գնում է մի քանի դատավորի մասին, էլի համատարած չի։ Իմիջիայլոց պետք է արձանագրել են, որ դատական համակարգը մասամբ նրա պատճառով, որ ստրուկտուրային իմաստով ինքը ավելի պաշտպանված է գործադիր իշխանությունից, մասամբ նրանով, որ դատական համակարգում բարձր մասնագիտական կվալիֆիկացիա իրավաբաններ են, որոնց համար նաեւ մասնագիտական արժանապատվությունը շատերի համար կարևոր է, նա բավական լուրջ դիմադրություն է այս ընթացքում ցույց տվել գործող վարչախմբին։ Եվ կան դատավորներ, որոնց ես ամենայն հարգանքով եմ վերաբերվում, մինչև հիմա գործող դատավորներ, որոնք ինչ որ իմաստով ատամներով հաճախ փորձում են օրենքը պահել։ Դա համար ինչ որ դուք նշում եք, խոսքը գնում է մի քանի կոնկրետ դատավորների, որոնց անունները հայտնի են, իհարկե ես, ինչպես ասացի, ես ոչ մի անուն չեմ տա եթերում, բայց բոլորս հասկանում ենք ում մասին է խոսքը, հա։ Այո, այդ դատավորների նկատմամբ մեր հենց քրեական օրենսգրքի տրամաբանությամբ ապօրինի դատական ակտերի, ապօրինի քրեական հետապնդման տրամաբանությամբ, այո, պետք է քրեական գործեր հարուցվեն, բայց նույնիսկ այդ դատավորները պետք է դատական պաշտպանության հնարավորություն ունենան։ Այսինքն, գիտեք ոնց է, մենք չպետք է գալու իշխանության գալուց հետո տրիբունալներ բերենք, մենք չպետք է իշխանության գալուց հետո ոնց որ Փաշինյանը փորձենք դատարանները շրջափակել մարդկանց նկատմամբ բռնություն կիրառել։ Ոչ, օրենքը հնարավորություն է տալիս, որ այս ամբողջ ընթացքում տեղի ունեցած օրենքի խախտումները ստանան իրավական գնահատական, որովհետեւ այն մարդիկ, որոնք օրենք են խախտել, իրանք հիմա գան օրենքի առաջ կանգնեն։ Ու մի կարևոր առանձնահատկություն էլ զրույցը ամփոփելուց առաջ դուք հիշեցիք Երրորդ Ռայխի անկումից հետո միլիոնավոր կոլաբորացիոնիստների եւ նացիստների հետ հնարավոր աշխատանքի դրվագը։ Ես հիմա մեր պետական համակարգի ցածր եւ միջին օղակների շատ աշխատակիցների վարմունքը նայելով ճիշտ հակառակի տպավորություն ունեմ, պարոն Չալաբյան։ Մարդիկ
պատանդառության մեջ են։ Այո։ Այդ մարդիկ հրաշալի հասկանում են, որ այս վարչախումբը հակապետական է, իրենք գիտեն։ Մենք անձամբ վստահաբար ձեր շրջապատում էլ կան, ես էլ ունեմ իմ շրջապատում, ասենք այդպիսի հանրային ծառայողների, քաղծառայողների, օրինակ որևէ նախարարության վարչության պետ կամ աշխատակազմի ղեկավարի տեղակալ ենթադրենք։ Փոխնախարար ու ավելի բարձր չեմ գնում, որովհետև դրանք արդեն քաղաքական պաշտոններ են, փոխնախարարը եւս քաղաքական պաշտոն է։ Բայց մարդիկ, որոնք տասնամյակներ շարունակ որևէ գերատեսչությունում կրտսեր մասնագետից աճելով աստիճանաբար իրենց մասնագիտության գործի մեջ կայանալով մեկ էլ հանկարծ մի օրում հայտնաբերում են, որ ինչ որ անհասկանալի մեկը կենսագրություն չունեցող եւ անհայրենիք իբր քաղաքական պատասխանատվության շրջանակում եկել իր գլխին պետ է դարձել հերիք չէ, հակասահմանադրական հրահանգներ է տալիս։ Հակառակական հրահանգներ է տալիս։ Ասում է ուսուցչական կոլեկտիվիդ կվերցնես կգնա Խոհանավան կեղծ պատարագի։ Այո, վաղ կգնա Խոհանավան։ Այդ մարդը վստահաբար հասկանում է, որ սա չարիք է, ու ես ենթադրում եմ ընդդիմությունը լավ աշխատելու դեպքում այս պետական ապարատի տասնյակ հազարավոր մարդկանց կարող է ուղղակի ցույց տալ, թե ինչպես ազատագրվել է պատանդառությունը։ Ես ուզում ասեմ հետևելը։ Դա ազատագրելու ամենակարևոր դրվագը հետևելն է։ Մեղը ինչ որ իմաստով բանալին, հա։ Վաղ երբ որ դուք գաք ընտրության, դուք պետք է հիշեք, ձեր անձնական ձայնից, ձեր ընտանիքի անդամների ձայնից կախված է այն, թե դուք կմնաք պատանդ հանցագործների ձեռքում, թե կազատվեք այդ պատանդառությունից։ Դուք պետք է հիշեք, որ ձեր ընտրությամբ, ձեր ընտրությունից շատ բան է կախված։ Անձամբ ձեր ճակատագիրը։ Անձամբ ձեր ճակատագիրը կախված է ձեզ անդադ ստիպելու են օրենք խախտել, ձեզ անդադ ստիպելու են ենթարկվել տգետների, ձեզ անդադ ստիպելու են գնալ ձեր երկրի շահի դեմ, ձեզ ստիպելու են երկիրը ենթարկել Թուրքիային եւ այլն, թե դուք կարողանալու եք դրանից ազատվեք եւ բոլորովս միասին իրար հետ աշխատելով փորձենք երկիրը դուրս բերել չգնա ժամից։ Դա նաեւ ձեր ընտրությունն է։ Եվ մենք կարող ենք ամենակարևորը երաշխավորել հետեւելը, Ժորժ ջան, ոչ մի վհուկների ворս այս երկրում չի լինելու, ինչպես ես արդեն ասացի, խոսքը գնում է ընդամենը մի քանի տասնյակ այն վատթարագույն մեղավորների, որոնք որևէ կերպ չեն ուզում ապաշխարեն, որոնք մինչև հիմա շարունակում են պնդել, օրինակ, ենթադրենք, շարունակում են պնդել, որ կաթողիկոսը դավաճան է, երբ որ դավաճանը կներեք, լրիվ ուրիշ տեղ է, դավաճաններին պետք է ուրիշ տեղ փնտրել։ Հասկանում եք, չէ՞։ Այդ մարդկանց մասին է խոսքը։ Դրա համար այն մարդիկ, որոնք աշխատում են պետական համակարգում, ոստիկան են, քննիչ են, դատախազ են, վարչության պետ են, համայնքապետ են եւ այլն, Ժորժ ջան, օգնեք մեզ այս չարիքից ազատվել, օգնեք դուք դրանով դուք ինքներդ կազատվեք այն բեռից, որը ձեր վրա է կախված։ Իդեպ նույն տպավորությունը հանգիստ շունչ կքաշեք դրանից հետո։ Նույն տպավորությունը ես ունեմ հետևելով 10 տիրադավ եպիսկոպոսների եւ մոտավորապես 20 քահանաների վարքին։ Տպավորությունս այն է, որ սրանք եւս պատանդառության մեջ են եւ իրենք իրենց փրկության ուղիներն են հիմա ման գալիս։ Իրենք շատ լավ հասկանում են, որ առաջին իսկ հնարավորության դեպքում իշխանափոխությունից հետո իրենք միգուցե շատ ավելի հետաքրքիր դրվագներ պատմեն, թե ինչ սպառնալիքներ են կիրառել։ Մի քանի անգամ ասել եմ, ուզում եմ այդ նույն միտքը կրկնեմ։ Այս չգնա ժամը եկեղեցու ներսում պետք է հանգուցալուծվի նրանով, որ ձեր ասած եպիսկոպոսները, քահանաները, հոգևորականները վերադառնան եկեղեցու գիրկը, որ եկեղեցու ներսում խնդիրներ կան, դա անհնար է հերքել, հա, բայց այդ խնդիրները պետք է լուծեն եկեղեցու ներսում։ Պետության ցանկացած միջամտություն խախտում է իմ եւ ձեր որպես հավատացյալների սահմանադրական իրավունքները։ Կներեք, մեր համար եկեղեցին եկեղեցի է, պետությունը պետություն է։ Պետությունը իրավունք չունի միջամտել եկեղեցու գործերին։ Հələ Քրիստոսը, երբ որ իրան բերեցին, հիշում եք, ոսկեդրամ ասեց, Կեսարին է, Աստծո եւ Կեսարի գործերը իրարից տարբեր են։ Կեսարը, այսինքն պետությունը չպետք է միջամտի Աստծո գործերին, որովհետեւ այդ դեպքում այդ ձևով մենք կարող ենք սպանել Աստծուն մեր մեջ։ Հատկապես որ մեր Կեսարն էլ հեչ Կեսար չի։ Չէ, մեր Կեսարը Կեսար չհասկանալի է, բայց այդ դեպքում ամենավատը, որը կարող է տեղի ունենա, մեր ժողովրդի սրտում Աստծուն կսպանենք մենք։ Եկեղեցու նկատմամբ անընդհատ այս բռնությունը կիրառելու։ Եկեղեցուն պետք է հանգիստ թողել։ Այդ եպիսկոպոսներին ու քահանաներին էլ, եթե մենք գանք իշխանության, ասենք Ժորժ ջան, գնացեք Բեափարի հետ եւ մնացած եկեղեցու մեծամասնության հետ, որը ի պատիվ իրանց եւ եպիսկոպոսները եւ քահանաները շատ արժանապատիվ դրսևորեցին իրանց հավատարմությունը եկեղեցուն։ Գնացեք իրար մեջ պայմանավորվեք, լուծումներ գտեք, հաշտվեք։ Ձեր խնդիրներն էլ, այո, խնդիրներ եք ունեցել, խնդիրներ եք։ Գնացեք ձեր խնդիրներն էլ դրեք, լուծեք։ Իդեպ Մայրաթորը դրա պատրաստակամությունը հայտնել է, փետրվարին եպիսկոպոսատ ժողով է լինելու, եւ եթե սրանք չարքելափակեն Սփյուռքի տասնյակ թեմերի առաջնորդների մուտքը Հայաստան, ապա դա Աստված, որ այդ եպիսկոպոսատ ժողովը լուծի նաեւ ներ եկեղեցական։ Վաղ թե ուշ տեղի կունենա այդ եպիսկոպոսատ ժողովը, որովհետեւ ի վերջո մեր բոլորի շահերից է բխում։ Մեր որպես քաղաքացիների,
հավատացյալների, պարզապես պարկեշտ մարդկանց, որովհետեւ մեր եկեղեցին այս անկայունության փուլից դուրս գա։ Մենք բոլորս եկեղեցին մեր բոլորի հոգևոր տունն է ի վերջո։ Չի կարելի թույլ տալ, որ մեր հոգևոր տունը մի խելապակաս քանդի, որովհետև ինքը ենթադրենք ինչ-որ մի հատ արտաքին պատվեր է կատարում։ Որը նույնիսկ մեծ հարց է, եկեղեցու զավակն է թե ոչ, որևէ փաստական ապացույց էլ չկա։ Չկա, բնական է։ Շնորհակալ եմ շատ հրավերն ընդունելու եւ այս կարեւոր զրույցի համար։ Շնորհակալ եմ։ Զրուցում էի Հայ-ԱՔՎ ազգային քաղաքացիական միավորման համակարգող Ավետիք Չալաբյանի հետ։ Սա ուրախնդրի հերթական թողարկումն էր 168 TV-ի եթերում։ Մենք կհանդիպենք հաջորդ շաբաթավերջին։ Ցտեսություն։